մինչև դպրոց գնալս եմ դեռ սկսել նկարել, հետո ինձ ծնողներս տարան նկարչական դպրոց, նկարչական թեկումով դպրոց, այնտեղից ավելի սկսեցի խորացված ու ավելի շատ նկարել։ Դպրոցը Հակոբ Կոջյանն ավարտելուց հետո մանկավարժականի գեղարվեստի ֆակուլտետը ավարտեցի, որից հետո արդեն կարելի ասել ինքնուս սկսեցի զբաղվել նկարչությամբ, ավելի կատարելագործել ինքս ինձ, թե տեխնիկապես, թե մտովի։ Մոտիվացիայի աղբյուր կարելի ասել հիմնականում տրամադրությունն է ու երաժշտությունն է, որ առանց դրա ես չեմ կարող ստեղծագործեմ։ Հիմնականում իդեաները գալիս են այն ժամանակ, երբ որ օրինակ դու ստուդիայում չես լինում կամ ինչ-որ լրիվ անհարմար տեղ ես լինում, այդ պահին ասում ես մի հատ չիմանաս կնկարեի, բայց այտենց չի ստացվում էլի հիմնականում, բայց շատ ավելի ճիշտ է, երբ որ դու սկսում ես նկարել, այն թեկուզ չուզենալով այդ պահին, ու պրոցեսը ինքը քեզ արդեն ստիպում է, որ ամեն ինչ տրամադրվում է, գործել է ստացվում, իդեաներն են գալիս պրոցեսի ընթացքում։ Շատ կարևոր է համբերությունը, որ համբերես էլի դե գործը, որ դու սկսում ես նկարել, միշտ չի, որ sense մի անգամից քո մտքի պատկերացածը կարող ես արտահայտես կտավին ու դա հենց քո ուզածն է լինում։ Շատ անգամ պետք է պրոցեսը երկար տևի, կարա պաուզաներով գնա, չստացվի կամ քո դուրը չգա, ստոպ անես, հետո էլի շարունակես մեկ ուրիշ նկարի վրա աշխատես, մինչև նոր այնտեղ պահը հասունանա, նորից շարունակես։ Այստեղ ցուցադրված են վերջին 5 ամսվա իմ աշխատանքները ու Փյունիկ զարգացման կենտրոնին ես գիտեի, որ sense տարածք կա, առաջարկ ունեցա եւ սիրով ուզեցի համագործակցել։ Կուզեի Batman Joker-ի մասին խոսայի, բարդ աշխատանք էր, երբ որ սկսեցի անել իրան, տեխնիկապես ինքը հեշտ էր ինձ թվում, քանի որ ոնց որ կապույտի ու կարմիրի գունային անցումներ էր, իսկ ես ոնց որ տեխնիկապես խնդիր չունեմ չկարողանալու ու անելու, բայց առաջի պրոցեսի ընթացքում ինքը իմ ուզածը չստացված, քանի որ այդ 3D էֆեկտը չաշխատեց, ու ես հասկացա, որ ինքը այդքան էլ հեշտ չի, ինչքան թվում էր առաջի հայացքից։ Ու սկսա պայքարել, ոնց որ ասում է այդ բանին, սկզբից մի պահ դուրս չեկավ, բայց հետո ես իրան ոնց որ գտա բանաձևը ու իրան ավարտին հասցրեցի, հիմա ինքը շատ լավ աշխատում է, այդ ինչի 3D ինքը եռա պատկեր, այսինքն մենք իրան սովորական տեսնում ենք սենց ու նաև կարանք տեսնենք կապույտով առանձին միայն Batman-ն է երևում, իսկ կարմիր ֆիլտրով երբ որ նայում ես միայն Joker-ն է երևում։ Մարիոն սիրված հերոսը էլի, կարելի ասել առաջի խաղային հերոսն է, ում հետ առնչվել եմ էլի, ու ինչ-որ տեղ ինքը այս պահին մի քիչ մոռացված է, քանի որ ինքը շատ հին խաղ է էլի համարում։ Այս քանդակը ինքը էքսպերիմենտալ էլի աշխատանք է, ես շատ եմ էքսպերիմենտներ անում, քանդակագործ չեմ, բայց չեմ բացառում, որ կարամ նաև քանդակագործել լինեմ ընթացքում։ Սենց ասեմ, ես չեմ կարող սենց զուբիլով քարի վրա ինչ-որ կոնկրետ մարմին բան, տենց բան չէ, դա արդեն ոնց որ պրոֆեսիոնալ կրթություն է պահանջում, բայց այն ինչը որ ես եմ անում, ես կարող եմ այնց անեմ, չգիտեմ, ստացվում է ինչ էլ ուզենամ, ես կարող անեմ, ես բան չունեմ էլի ինչ-որ դա քոնը չի մի արա կամ սենց, եթե ինձ մի բան հետաքրքրեց, ես այդ անում եմ էլի մինչև վերջ։ Իր հետաքրքրությունը նրանում է կայանում, որ ինքը ավելի շատ դրսի էլեմենտ է, քարը, կոպիտ ինչ-որ, բայց ես իրան ոնց որ իր վրա նկարելով ու իրան ինչ-որ մի մարմնի թեկուզ անհայտ նմանացնելով իրան ուզեցել եմ ինտերիերի մեջ գեղեցիկ տեսք ապավեմ ինտերիերին, սենց ասած։ Ես իմ պերսոնաժի վրա աշխատում եմ, հիմա ինքը լրիվ պրոցեսի ընթացքում է ու հետագայում ինքը կդառնա խաղալիք, նաև կոլեկցիոն։ Նորամուտ նկարիչներին խորհուրդ կտամ շատ աշխատեն ու երբեք չկոտրվեն պրոցեսի ընթացքում։